Մայիսի 8-ի երեկոյան ոստիկանության Վաղարշապատի բաժնում բժշկական կենտրոնից ահազանգ ստացվեց, որ կրծքավանդակի եւ աջ ձեռքի ծակած կտրած վերքերով մի տղամարդ է բուժօգնության տեղափոխվել։ Հիվանդանոց մեկնած ոստիկանները պարզեցին, որ տղամարդը Դողս գյուղի բնակիչ էր եւ ըստ նախնական տվյալների իրենց գյուղում էլ դանակահարվել էր։ Դողսում օպերատիվ հարցումներ իրականացվեցին։ Վաղարշապատի քրեական հետախույզների եւ հետաքննիչների համատեղ միջոցառումների արդյունքում պարզվեց հետեւյալը։ Մայիսի 8-ին ժամը 16-ի սահմաններում գումարային հարցերի շուրջ ծակած վեճի ժամանակ դուժողը ծեծել էր 27-ամյա համագյուղացուն։ Նրանք նույն օրը ժամը 20-ի սահմաններում կրկին հանդիպել էին, այս անգամ վեճն ավարտվել էր դանակահարությամբ։ Բացատրական աշխատանքի արդյունքում նույն օրը կասկածվողը ներկայացավ ոստիկանության Վաղարշապատի բաժին, նշանակվել է դատաբժշկական փորձաքննություն, ձեռնարկվում են միջոցառումներ դանակը հայտնաբերելու ուղղությամբ, հանգամանքները քննությամբ պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։